Ես կուզեմ քիսեմ այն ինչ որ Տեր իմ կյանքում արել է եւ ոնց է ինձ աճեցրել, ոնց է ինձ հասկացրել, որ ինչպես իր տան մեջ ես բդդվեմ, ինչպես վարվեմ։ Եվ Տիմոթեոսի թղթի մեջ մենք կարդում ենք 3-րդ գլուխ 15-րդ խոսքը, որ ասում է, որպեսզի եթե ուշանամ, գիտնաս, թե ինչպես պետք է Աստծո տան մեջ բդդվես, որ կենտանի Աստծո եկեղեցին է ճշմարտության սյունը ու հաստատությունը։ Եվ առաքյալը Տիմոթեոսին գրում ասում է, որ ես ուշանամ, դու իմանաս, ինչպես դու Աստծո տան մեջ բդդվես, ինչպես դու ծառայես, ինչպես վարվես այդ ժողովրդի հետ, որտեղ մենք ամեն մեկս, տեսեք, գործ ունենք Աստծո ժողովրդի հետ, մեկը կարող է տասնյական սկսնում, 10 հոգու հետ գործ ունի, մեկը 50 հոգու, մեկը 100-ի, բայց քանակը կապ չունի, կապ ունի, որ ում հետ, որ մենք աշխատում ենք, այդ անձիկ Աստծուն են պատկանը։ Եվ եթե դու 10 հոգու հետ ես աշխատում, Տերը քեզ դրել է այդ ծառայության մեջ, դու այդ 10-ի համար պետք է հաշիվ 10 տիրոջը։ Եվ եթե 10-ից մեկն էլ կորցրիր քո պատճառով, դու ես հաշվետու լինելու տիրոջը։ Դրա համար առաքյալը Տիմոթեոսին գրում ասում է, դու պիտի իմանաս, ինչպես պդդվես Աստծո տան մեջ։ Որտեվ Աստծո տունը, տեսեք, իր ժողովուրդն են, որը որ պատկանում են իրեն։ Եվ հիշում եմ, որ մենք նոր ենք, եղբայրներով հավաքվել ենք եւ աղոթք ենք անում, դա ինձ Տերը բացել է, որ ամեն մեկը Քրիստոսի արյան գինն է։ Եվ եթե դու մեկին կոպտես, սխալ վարվես, դու հետո ինձ պետք է հաշիվ տաս։ Եվ մենք եղբայրներով աղոթք ենք անում եւ մտե շատ եղբայրներ տեսիլք են տեսնում։ Ես մինչեւ մի ոչ տեսել եմ, քսանի տարի հավատքի մեջ եմ, 20 տարուց ավելի։ Հիմա որ եղբայրները ասին, տեսա Տերը ստեղ է, վերջը սենց, նենց, ես ասի Տեր, մի հատ էլի ես եմ ուզում քեզի տենամ էլի, սաղ տենամ են, ես էլ նս նոր է էլի, ասի մի հատ ընձի է, հայտնվի ես էլ քեզ տենամ էլի։ Եվ որ նորից աղոտքի կանգնանք, եւ Տերը ասեց, ուզում ես ընձի տեսնես, ասի այո, դա ասեց աչքերդ բաց տես։ Բացեցի, մենք մի հատ Աշոտ եղբայր ունենք, իմ առաջ Ջերմերան աղոթում էր, ասի Տեր, ես Աշոտին ամեն օր տենում եմ, ես քեզ եմ ուզում տեսնեմ։ Տեր ասեց, ես բնակվում եմ իր մեջ, եթե դու ուզում ես ինձ տեսնես, դու ինձի պետք է տեսնես ամեն եղբոր մեջ։ Դա իմ մեջ ես դաջվավ եղբայրներ, եւ այսինքն որ մենք ամեն մեկս նույն հասակը չունենք, նույն հոգևոր չափը չունենք, կամ մեկ Տերը մեծ գործի մեջ է օգտագործում, մեկը շատ քչի այդ գործնի, բայց իր մեջ Քրիստոսն է բնակվում, եւ եթե մենք ուզում ենք տիրոջը տեսնենք, պետք է եղբոր մեջ տեսնենք։ Եվ որ էլ իմ ձեռնադրություն եղավ, Տերելի դեմ այդ խոսած, ասեց, ես քեզ դնում եմ այս ծառայության մեջ, դու չմոռանաս, որ սա իմ ժողովուրդն է, դու իմանաս, ոնց ես իրանց հետ վարվելու։ Համար, տեսեք, իրոք մենք կարող ենք մեր ծառայության մեջ, որպիսի արդյունավետ լինի Տիրոջ տան մեջ մեր ծառայությունը, կապված է ինչպես է իմ հաղորդակցությունը Աստծո հետ։ Եթե իմ հաղորդակցությունը Աստծո հետ ճիշտ ուղու վրա է, իմ ծառայությունը ճիշտ ալենում Տիրոջ տան մեջ։ Եթե ես Աստծո հետ իմ կապը հաղորդակցությունը կորում է, իմ ծառայությունը մեծ վնաս է բերելու եկեղեցու մեջ, Սուրբ Գրքումը դենց է։ Ես մի քանի օրինակներ նենց կարող եմ ասել Սուրբ Գրքից, որ մենք նայենք։ Եվ տեսեք, երբ որ մարդը հաղորդակցության մեջ է, Սուրբ Հոգին լեցնում է, կառավարում է, դու իմանում ես տվյալ պահում կամ վայրում մտնում ես, ինչպիսի դաշտ է, ինչ պետք է խոսացվի, Սուրբ Հոգին քո սրդում դնում է, դու դա խոսում ես եւ այդ վայրում բժշկություն է տեղ ունենում։ Բայց տեսեք, մենք ինչքան ենք նկատել, կարողա մեկ հելնի խոսա, մի ժամ էլ խոսա, բայց նայում ես, ոչ մի արդյունք չի լինում, ինչի համար, որտեվ կարողա իր մեջ մնացել է ծառայությունը, բայց հաղորդակցությունը կորցել Աստծո հետ։ Եվ տեսեք, օրինակ
Հոբը երբ որ այդ վիճակի մեջ էր, իր անգերները եկան եւ գրված է եկան, որպեսզի իրան մխիթարեին։ Իրանք էլ էին Աստծո մարդ, Աստծուն ճանաչող մարդիկ էին։ Բայց հետաքրքիր է, ինչ ձևի վարվան։ Օրինակ ավելի լավ այդ մխիթարողները չգային։ Համաձայն եք, ինչ ասես ասին։ Ճիշտ է, դեղը տալիս էին, բայց սխալ դեղ էին տալիս։ Այսինքն, իրանք ասում են, որ կարող է սայա, կարող է նայա, բայց ինչ ասեցին, ճիշտ չեղան։ Հիմա տեսեք, մենք կարող է քարոզենք, բայց տվյալ պահին էդի պետ չեր այդտեղ։ Ասենք, եւ ժողովուրդը վնասվի ու մենք դա չզգանք, բայց վնաս պատճառենք այդ ժողովրդին։ Ասենք, եթե մեկը դեղատան աշխատում է, որ մտնում ենք դեղաթուն, շատ դեղեր կա եւ ամեն մի դեղ իր նշանակությունն է եւ ճիշտ պետք է կիրառվի։ Հիմա դեղատան աշխատողը պետք է իմանա, ենթադրենք, ինչ հիվանդա, որ ճիշտ դեղ տա։ Եթե իմ գլուխն ացավ, բայց ինձ սրտի դեղ տան, ինչ կլինի իմ հետ։ Դրա համար Աստծո խոսքը շատ բազում բան ունի, բայց երբ որ դու տիրոջ հետ ես ապրում, դու իմանում ես տվյալ վայրում ինչ է պետք խոսածվի եւ այդ ժամանակ, որ մենք տիրոջից առնում ենք եւ տալիս ենք, դա բժշկություն է տեղի ունենում։ Դա համար շատ կարեւոր է, որ ինչպես եմ ես քայլում տիրոջ հետ։ Իմ ներքին հաղորդակցությունը Աստծո հետ ո՞նց է։ Եթե մենք Աստծո հետ քայլում ենք, եթե զգում եմ ես սխալ վիճակի մեջ եմ, ինչ որ մեկ այդ խնդրեմ ունեմ, ես ճիշտը կասեմ, գնամ հաշտվեմ այդ հարցերը լուծեմ, որ իմ եւ Աստծո հետ կապը վերականգնվի, ետ կգալիս է ծառայությունը։ Բայց մենք շատերս կարող ենք, գիտեք, ուշադրություն չդարձնենք իմ եւ Աստծո հաղորդակցության մեջ եւ ընկնենք ծառայությունով եւ մարդը ստեղ ավնասվում։ Օրինակ, ըլը որ քանի չենք ծառայում, մենք շատ ժամանակ ունենք, աղոթքի ենք կանգնում, տիրոջ երես ներկայությունը վայելում ենք։ Հետո որ դնում են ծառայության մեջ, մեր ժամանակը սկսում է քչանալ։ Եվ շատ մարդիկ գիշեր ցերեկ վազում են տիրոջ տան մեջ, ծառայում են Աստծուն, բայց ժամանակ չունեն առանձնանան, աղոթք անեն, տիրոջ երեսը փնտրեն, տեսնեն Տերը իրան ինչ ունի ասելու։ Այսրա ժամանակը չկա։ Հինուխտում մենք կարդում ենք, երբ որ Աստված Սավուղին դրեց թագավոր, դա իր ծառայությունն էր, դա իր գործն էր, դա պետք է աներ, բայց նա գործեց իր հաղորդակցությունը Աստծո հետ, բայց ծառայությունը մնաց, բայց ինչ ծառայություն էր անում, նա արդեն սկսեց վնասել ամբողջ Իսրայելին։ Տեսեք, նա Աստծուց հեռացել էր, երբ որ պատերազմի դուրս եկան, փղշտացիներին հաղթեցին, ինչ ասեց, ասեց նզովյալ լինի այն, որ հաց ուտի մինչև իրիկունը։ Հոգևոր քողիտակ մի բան ասեց, այսինքն մեր թշնամիներին մենք պետք է կոտորենք, հաց չուտենք, բայց ճիշտ բան ասեց, սխալ արեց։ Դա մար մարդ է, որ Աստծո հետ իր կապը կորցնում է, նա վնաս է տալում եւ իրան եւ ամբողջ այդ ժողովրդին։ Բայց որ մենք հինուխտում կարդում ենք, տեսեք, Դավիթի համար ինչ է գրված։ Եվ ասում Աստծո օքին հեռացավ Սավուղից եւ իջավ Դավիթի վրա։ Ես մի հատված կկարդամ, ուրեմն առաջի թագավորած 18-րդ գլուխ 12 խոսքը եւ 28-րդ խոսքը։ Ուրեմն առաջի թագավորած 18-րդ գլուխ 12-րդ խոսքը։ Ոսմ Սավուղը Դավիթի երեսից կվախենար, քանզի Տերը անոր հետ էր, բայց Սավուղից հեռացել էր։ Ոսմ քանզի Տերը Դավիթի հետ էր եւ անոր հեռացել էր։ Հիմա երբ որ Աստծո օքին Դավիթի վրա էր, մենք կարդում ենք 28-րդ խոսքը, նույն գլխի մեջ, հա, որ ասում է Սավուղը երբ տեսավ, որ հասկացավ, թե Տերը Դավիթի հետ էր, եւ վերջի խոսքն էլ 30 ու փղշտացիների իշխանները ելան ու անոնց ելնելուց յետքը Դավիթը Սավուղի բոլոր ծառաներից ավելի իմաստությամբ կվարվեր, անոր անունը շատ հրճագվեցավ։ Շատ ծառաներ կային, բայց որ Տերը Դավիթի հետ էր, ասման նա շատ իմաստությունով էր վարվում, եւ Աստված սկսեց Դավիթին բարձրացնել։
Դրա համար ինչքան կարևոր է ես Աստծո հետ ապրում եմ, թե չէ։ Տեսեք, Սավուղը տեսավ, որ Աստված Դավիթի հետ է։ Ինչքան կարևոր է, որ որտեղ որ մենք ծառայում ենք ժողովուրդը, իրոք տեսնում են, որ դու Աստծո հետ ես, որ Աստված քո հետ է։ Որտեղ եթե ժողովուրդը տեսնեն, որ Աստված մեզ հետ է, կգան կասեն, եղբայր ջան, մի հատ հոգս ունեմ, մի հատ իմ երեխայի համար աղոթք արեք, մի հատ վերջը։ Բայց մարդ կասում է, տեսնում են, որ դու չես քայլում Աստծո հետ։ Եվ ինքը իրա հոգսը կաղաչը բերի քո առաջ։ Գնում է այն անձին ապնդրում, որ Աստծո հետ է քայլում։ Ասում է, եղբայր ջան, մի հատ իմ հոգսի համար, այս երեխայիս համար մի հատ աղոթք արեք։ Եվ նոր ուխտում մի տեղ էլ կուզեմ հիշեցնեմ Սուրբ գրքից, որ անառակ որդու վերադարձը։ Տեսեք, երկուսն էլ որդի են, երկուսն էլ տան մեջ էին։ Անառակ որդին, որ գնաց, հլը պատկերացեք, իր ունեցվածքը վատնեց, շատ վատ կյանքով ապրավ, եւ միգուցե լուրը տունել էր հասնում, չէ՞, ասում են, քո տղեն սենց է, անենց է, այդ հեր իրան ինչքան վատ էր զգում։ Հիմա այդ որդին վերադարձավ, ինքը շատ վատ կյանքով էր ապրել, բայց ես մի բան ասեմ, որ ավելի վատ վիճակ ուներ մեծ որդին, թեպետ հոր տնից չէր գնացել, ինքը նման կյանքով չէր ապրել, բայց հետաքրքիր է, մարդու հոգեբանությունը, էլ իր ներսի հոգու աշխարհը ինչպիսին էր, եղբայրներ։ Երբ որ տեսեք, այն որդին վերադարձավ, ինքը հորը ինչ ասեց, ես ուղղակի այդ խոսքը կուզեմ նես կարդամ, Ղուկաս ավետարան 15-րդ գլուխը, 15-րդ գլխում է, եւ ասում է, Քսան 9-րդ խոսքից, Հանիկա պատասխանտալով ասեց հորը, ահա այս չափ տարի է, որ քեզի գծառայեմ, ու բնավ քու խոսքիցը դուրս չելա, ու ինձի երբեք ուլ չտվիր, որ իմ բարեկամներիս հետ ուրախություն ունեմ։ Սմասկան տարի ես քո տան մեջ եմ, ու քեզի ծառայություն եմ անում, բայց հետաքրքիր է, հերներ, հայրներ, բայց ես մարդ այդ ներքին հաղորդակցությունը չուներ հոր հետ, որտեղ որ ներքին հաղորդակցություն ունենար, ինքը հոր նման կմտածեր, ոնց որ հերն էր ուրախացե, մեծ որդին է կուրախանար, բայց ասում է, ես քո խոսքից դուրս չեկա, մենք նայում ենք արտակնապես մի բան չկար, որ այդ մեծ որդուն ասեինք, բայց իր ներսի հոգու աշխարհը հոր մտածելակերպից լրիվ տարբեր էր։ Դրա համար տեսեք, մենք կարող Աստծո տան մեջ ծառայենք, բայց այտենց մեծ որդու նման այտենց սիրտ ունենանք, մեկը մի բան ասի, մենք այտենց այտենց շատ խիստ իրան պատժենք, կտրենք ու հեռացնենք, բայց հայրը ինչ էր ասում, ասում էր, նա քո եղբայրն է, նա կորսված էր, վերադարձավ, դու սա չես տեսնում։ Դրա համար տեսեք, երբ որ մեր կյանքում ծառայությունը կա, բայց հաղորդակցությունը Աստծո հետ կտրված է, էսի շատ վտանգավոր վիճակ է, եղբայրներ։ Դամար շատ կարևոր է իմ ներքին հաղորդակցությունը։ Ես մեքենայի գործ եմ անում, մի հատ տարիքով մարդ եկա ավի մոտ, հիմա ես մտա այդ բոքսը, իր ավտոն եմ քանդում, ես էլ այդ աստիճանի դենց հայոյող մարդ իմ կյանքում չէի հանդիպել։ Եսի ինքան մեկ այդ հեռախոսով խոսում էր, ինքան հայանք արեց, արեց, ես արդեն սենց բոքսից ուզում էի դուրս գա, ասեի, դե հերիք հեղավիս, ես ինչ ես անում, վերջի իմ տունը ընդեղ մոտիկա, հարևանի տուննա, բայց ոնց որ մեկը ինձ ասեր, համբերի, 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 բայց տեսնում եմ, ի՞նչ համբեր է, վերջի ես մարդը բան չաս, մեքենան սարկի գնաց, երկրորդ օր եկավ, ասի, Տեր Աստված, էլի ես մարդ եկա։ Եվ եկավ այդ մարդը, գիտեք ինձ ինչ ասեց, ասեց, տղա ջան, ասեց, ես երեկ քո մոտ էի, ասեց, ինձի կներես, էլի, հիշնես բանը, ասի, ինչ իմար, ասում է, երեկ ես այդքան հայանք արի, դու մի հատ բան չասիր, ես ինձ այնքան վատ եմ զգում, ասում է, ո՞նց անեմ, որ ես դրանից ազատվեմ։ Ինքը խոսում էր, ես գիտեք ինչ եմ մտածում, ասում եմ, Տեր, ես շնորհակալ եմ, սա ինձանից չի, սա քո ներկայությունը, որ ես մարդը լուսավորվել է, հանդիմանվել է, ես շնորհակալ եմ քեզանից, ասեց, ո՞նց անեմ,
Քինձանից ասես բալա ջան, բայց ես ո՞նց անեմ դրանից ազատեմ։ Ասի հոպար գիտես, ասի ինձի Աստված ազատել է, դե ինքը գիտեր, իմացել էր, որ ես հավատացյալ եմ։ Ասի ես ավետարան տամ քեզի կարդա, ասի դե Աստված կարա քեզ էլ ազատի, ասես տուր։ Ու դրանից հետո միշտ գալիս է աշխատում, այնպես իրան զգաստա էլի։ Ինչ եմ ուզում ասեմ, երբ որ մենք Աստծո հետ ենք ապրում, այդ ապրելուց ծառայությունը որ լինում է, այդ ժամանակ ժողովրդին մեծ շինություն է լինում։ Դա համար իրոք որ մենք կանգնենք աղոթքի, ես իմ անձը բերելով Տեր, ես իրոք առաջ ապրում եմ, ես քո ներկայությունը ճաշակում եմ։ Վերջի անգամ Տեր, դու իմ հետ երբ ես խոսացել։ Եթե ուշ է խոսած, մենք ընկնենք տիրոջ առաջ, Տեր, ես քո կարիք ունեմ, ինձի ոչ մի բան պետք չի, ոչ ինձ այդ իմ ծառայությունն է պետք, ոչ այդ ժող, Տեր, ինձի դու ես պետք։ Երբ որ մենք ես սրտով ենք քայլում տիրոջ առաջ, այդ ժամանակ Սուրբ Հոգին իր գործը անում է, թող Տերը փառավորվի, կանգնենք աղոթքի։